Այսօր Ադրբեջանը այդ ռևանշիստական թեզը նետել է քաղաքական օրակարգ, ապա դա հասկանալի է, որ Ադրբեջանը ունի իր քաղաքական ուղին և ամեն կերպ փորձում է առաջ տանել։ Եթե խոսում ենք ռևանշիզմից և երբ որ ասում ենք Արցախը հայկական է և դա դիտարկում է որպես ռևանշիստական մոտեցումներ, ապա վաղը նույն ձև Ադրբեջանը կարող է հարց դնել, որ Հայաստանը, եթե ռևանշի չի պատրաստվում, ապա թող լուծարի պաշտպանության բանակը։ Այսինքն, մենք մեր օրակարգային հարց դարձնել, թե Ադրբեջանը ինչ է ասում և մեր գործողությունները փորձենք համաձայնեցնել կամ տեղավորվել այն շրջանակներում, թե Ադրբեջանը ինչը չի մերժում, ինչ է թույլ տալիս, ինչ թույլ չի տալիս, ապա դա հայկական մեր օրակարգում և ես համոզված եմ, որ որևէ հայի օրակարգում չպետք է լինի, թե Ադրբեջանը ինչ է ասում, մենք պետք է ունենանք մեր օրակարգը, հզորացնելով Հայաստանը, վերադարձնել Արցախը։